հոգևոր բարեբաշտական արարողություններ։ Եկեղեցու աշխատաբաշտության գամ ձեսերու բաղկացուցիչ մաս կգազմեն հոգևոր բարեբաշտական արարողությունները։ Առոնցմե գներգայացվի նաև խաչագնքվիլը, դնորնեքը, մոմավարությունը, մադաղը, հոգեանքիստը և գդրվին որոշ տեղեկություններ սրպապատկերներու մասին։ Խաչագնքվիլ։ Խաչագնքման սովորությունը այնքան հին է, որքան քրիստոնեությունը և հադուկ է բոլոր ուղապար եկեղեցիներու համար։ Հին աշխարհի մեջ և հռոմեական գայսրության ժամանակ խաչը կհամարվեր անարգ մահվան, նախադինքի, չարչարանքներու միջոց։ Քրիստոս քամվելով մահվան խաչին, մեր փոխարեն հանցն արավ մահը, ինքը գրեց ատամական մեղքի անեծքը և մահվան քորձիկը իր զորությամբ վերապոխեց հավիտենական կյանքի խորհրդանիշի։ Առաքելական շրջաններում, մանավանդ առաջին երկրորդ դարերուն, հալածանքներու ժամանակ հավատացյալները իրար հետ կծանոթանային գուրցքը խաչագնքելով։ Ահա թե ինչու, թե հին ժամանակին և թե այսօր, բոլոր ճշմարիտ քրիստոնյաները գխաչագնքվին աղոթքի սկիզբը և վերջը, եկեղեցի մտնելու և ելելու ժամանակ, սրբություններուն մոտենալուն, փողոց դուրս գալուն, որևէ աշխատանք սկսելու և այլ բադեհ առիթներով։ Խաչագնքվիլը ամուր վահան է ընդդեմ թիվական ներգործություններու։ Եթե տուն չեր մեր անդությամբ խաչագնքվիս, ապա ոչ մեկ չար ոգի չի գրնար քեզ մոտենալ, որովհետև նա գտեսնե այն զենքը, խաչը, որով Հիսուս Քրիստոս մահացու խոցեց անոր և գործանեց սատանայի ու անոր արբանյակներու ողջ չար զորությունը, գրում է Սուրբ Հովհան Ոսկեպերանը։ Խաչագնքվելով մենք կհիշենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի բրգարար մահը խաչի վրա, կհայցենք անոր օգնությունը, ողորմությունն ու օրհնությունը, քանզի խաչի զորությունը Քրիստոսն է։ Բողոս Արաքյալը գսե, մեզ բրգվածներուս համար խաչի զորությունը Աստուծո զորությունն է, առաջին Կորինթացիս 1:18-ը։ Խաչագնքվիլը գնշանագե մեր հին, մեղավոր էյության թալաբարդումը և նոր ամեղ էյության ծնունդը, գամ ատամի, մահ և Քրիստոսի ծնունդ, հին մարդու վերջ և նոր մարդու սկիզբ։ Առաքելական շրջանի նախնի եկեղեցիներու մեջ տարածված էր շատ ծանոթ մեկ երգմը, որը ամբողջությամբ բահբանված է Պողոս Արաքյալի Եպեսացիներու ուղված նամակի մեջ։ Վեր գած դու, որ գնընչես, գանքնիր մերերներու մեջ են, և Քրիստոս պիտի լուսավորե քեզ։ Եպեսացիս 5:14։ Գնածը այստեղ ատամն էր, որ մերավ։ Ավանդությունը Քրիստոսի խաչելության վայրը Կողկոտայի վրա գնույնացնե ատամի քերեզմանի հետ։ Անոր համարալ հին ժամանակներուն խաչի դակ կանք գնգարեին, ատամի կանքը։ Այսպիսով խաչագնքվելու ժամանակ մենք կհաստատենք, որ մերանք որպես ատամ և գենտանացանք որպես Քրիստոս։ Գխաչագնքվինք հետևյալ կերպ։ Գմիացնենք աջ սերքի առաջին երեք մատները պտամատ, ծուցամատ և միջամատ, գհբենք ճագադին ըսելով հանուն հոր, գիչեցնենք գրծկին ըսելով և որդվո, գդանենք գրծկի ցախ կողմը ըսելով և հոգվույն, ապա գրծկի աջ կողմը ըսելով սրպո, և տնում գրծկի վրա ու ասում ամեն։ Մյուս երկու մատները, ջգույդը և մատնեմադը, միասին գսեղմենք ապին,
որը գխորհրդանշե, որ Քրիստոս գադարյալ Աստված եւ գադարյալ մարդ է։ Խաչայունքվելու ժամանակ հարգավոր է գլուխը փոքր ինչ խոնարել, որով մեր հնազանդությունը գարդահայտենք Աստուծո։ Ըստ Սուրբ Գրիգոր Դատևացի, երբ ցերկը գտանենք թեպի վեր, կուզենք ասել, որ մեր միտքը, էությունը գազմված է խաչի վրա, եւ թո այսուհետև Քրիստոսի միտքը գրավե մեզ։ Երբ ցերկը գտանենք թեպի ներքև, կուզենք ասել, որ մեր մարմինը չէ, որ պիտի թելադրե մեզ, այն մերավ խաչի վրա, այլ տող Քրիստոս թելադրի մեզի իր կամքը։ Ցախ եւ աջ տանելով կուզենք ասել, որ մեր ցերքերը նույնպես խաչվեցան, որոնք չար գործելու համար արդեն անպիտան են եւ պիտի միայն բարի գործեն։ Ցերքերը բացած տանելով դեպի սիրտը եւ ասելով ամեն, գհաստատենք եւ գհամացայնվինք այդ ամենին։ Ամեն եբրայերեն բար է, որ գնշանագե թող այդպես լա, ճշմարիտ է։ Իդեպ հայերենի մեջ խաչակնքվել բարը ինքնին ճիշտ գարդահայտվի իմաստը, խաչ եւ գնքվել, խաչի գնիկը դնել մեզ վրա, այսինքն գնքվիլ ավետարանի ողջ ճշմարտությամբ, իսկ գնքվողը գպատկանի գնքողին Աստուծո։ Հառամաչելի գիտելիքներ բոլորի համար, Սեբու Եպիսկոպոս Չուլչյան։ Մեր առաքելությունը օժանդակելու համար սխմել այստեղ, բաժանորդակրվելու մեր լայքեջին սխմել այստեղ, աղոտքի խնդրանք ներկայացնելու համար սխմել այստեղ, Աստված օրհնե մեր հայ առաքելական եկեղեցին։